Գյումրիում մեկնարկել է վերածնունդ միջազգային 4-րդ մրցույթ փառատոնը։ Բացման արարողությանը մասնակցելու նպատակով բազմաթիվ հյուրերի հետ Գյումրի էին ժամանել նաև Հայաստանի Հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանն ու մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը։ Հյուրերին քաղաքի մուտքի մոտ դիմավորել են մարզային կառույցի ղեկավարներն ու Շիրակի մարզի ոստիկանապետ Կարեն Բաբակեղյանը։ Երաժիշտ կատարողների վերածնունդ միջազգային 4-րդ մրցույթ փառատոնի հանդիսավոր բացման արարողությունը կայացել է Գյումրու Վարդան Աջեմյանի անվան դրամատիկական թատրոնում։ Մասնակցությամբ 24 երկրից 1365 մասնակցի։ Հանդիսավոր արարողությանը մասնակցելու համար Գյումրի էին ժամանել Հայաստանի Հանրապետության մշակույթի ոլորտում մեծ ավանդ ներդրած մի շարք երաժշտագետներ, արտիստներ ու մշակույթի գործիչներ։ Հայաստանի Հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանի բարձր ովանու ներքո մարդկային ռեսուրսների զարգացման Փյունիկ համահայկական հիմնադրամի, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության և Երևանի պետական կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղի անմիջական ջանքերով արդեն 4-րդ տարին անընդմեջ Հայաստանի Հանրապետությունում անցկացվում է վերածնունդ միջազգային մրցույթ փառատոնը։ Ապրիլի 10-ին Շքեղ համերգով տրվեց մրցույթ փառատոնի մեկնարկը Գյումրու Վարդան Աջեմյանի անվան դրամատիկական թատրոնում։ Այս անանձնակի ապրեստի ճանապարհով աշխարհնորից բոլորել ու հավաքվել էին քաղաքում։ Հավաքվել էին, որպեսզի ավելի պայծառանան քաղաքի սարքեստած աստղը։ Հավաքվել էին, որպեսզի ավելի մասնագիտական վարպետաց դասեր ունենան այս քաղաքում։ Բացման արարողությանը ներկա գտնվող հյուրերը կարևորեցին նման միջոցառումների անցկացումը և փաստեցին, որ հայ երիտասարդ կատարողների ու առհասարակ արվեստագետների համար կարևոր են նման հանդիպումներն այլազգի արվեստագետների հետ։ Իսկ վերջիններս էլ մեծ հնարավորություն են ձեռք բերում ծանոթանալու մեր մշակույթի և արվեստի հետ։ Փառատոնների մասնակիցները գալիս ծանոթանում են և մեր պատմությանը, և մեր մշակույթին, և մեր երկրին։ Հյուրովի ասենք դիվանագետներ են, փաստորեն մասնակիցներ, գալիս եւ գնում պատմում են Հայաստանի մասին։ Հյուրերի շարքերում էին Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարը, մարզային եւ հանրապետության բարձրաստիճան պաշտոնյաներ, երաժիշտ կատարողներ, մշակույթի գործիչներ։ Իսկապես ուրախալի փաստ է, որ ստեղից են սկսվելու այն սերնդի լայն ճանապարհը, որը կոչվում է մեծ բեմ։ Ես շատ երջանիկ եմ, որ ընդգրկում են տարբեր ժանրերի մեջ, կա էստրադային, ջազային, դասականն է, հիանալի է և ողջունելի է այն երեխեքին, ովքեր մասնակցելու են։ Ուրախ եմ շատ, որ ինքը գնալով շատ լայն և մեծ մեծանում է ոչ միայն ծավալով, այլ նաև հյուրերի ներկայությամբ, մասնակիցների քանակով և կարծում եմ, որ մեր մրցույթի մասին կխոսեն, շատ կբարձրաձայնեն։ Ժյուրիի կազմում ընդգրկված անդամները նույնպես դահլիճում էին։ Նրանց թվում էր նաև Իսպանիայում բնակվող գյումրեցի Հմայակ Դուրգարյանը։ Ես շատ ուրախ եմ, որ Լինականում այսպիսի փոփոխություններ եմ տնկանում։ Շատ ուրախ եմ։ Ես ինձ համար այսօր հավաքվել էին բոլոր ազգությունների ժյուրիի անդամները։ Ես ուշադիր լսում էի, բոլորը խոսեցին տարբեր ազգություններից, Վրաստանից, Ուկրաինայից, Ռուսաստանից, շատ մարդիկ էին, և լսում էի բոլորից, հետո վերջում էլ չդիմաց, ասի, գիտեք ինչ, ինձ համար ես կրկնակի ուրախություն է, որտեղ ես ինքս լեննականցի էի, ոչ ոք չգիտեր, ասի, որտեղ ես էստեղ եմ ծնվել, էստեղ եմ մեծացել ու գիտեմ, թե ինչպիսի ուժ ունի Գյումրին երաժշտական։ Տոնական տրամադրությունը փառատոնի շրջանակներում ապահովում էին ինչպես Հայաստանի, այնպես էլ աշխարհի տարբեր երկրներից Գյումրի ժամանած երաժիշտ կատարողները։ Իրենց ելույթներով ներկաներին ողջունեցին վերածննդի նախորդ տարիների հաղթող և դափնեկիր մասնակիցները։ Արվեստների մայրաքաղաքն այս օրերին վերածվելու է մշակութային մի յուրօրինակ օջախի, հավաստում են պատասխանատուներն ու հավելում, որ սա տոն է յուրաքանչյուրի համար։ Էդգար Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Այսօր ժամանակների հետ փոխվել է նաև հասարակության պահանջը կրթության հանդեպ։ Ներկայիս սոցիալական պայմաններում երիտասարդները մեծ մասամբ ձգտում են ոչ այնքան կրթվել, որքան ձեռք բերել եկամտաբեր մասնագիտություն։ Այս պատճառով էլ հետաքրքրությունը մի շարք երաժշտական գործիքների հանդեպ գրեթե մարել է։ Որոնք են այսօրվա արտիական ժողովնվագարաններն ու ինչ են նախընտրում սաները, բոլոր մանրամասները տեսանյութում։
Խորհրդային տարիներին Գյումրին աչքի է ընկել մշակութային գործիչներով ու երաժիշտներով։ Մասնագետների հավաստմամբ խորհրդային կրթահամակարգն ու սոցիալական պայմանները թույլ են տալիս ընտրել տեսանը երաժշտական դպրոցում փորոգության պետք է մասնագիտանա։ Գրեթե բոլոր երաժշտական դպրոցներում կան դաշնամուրի, ջութակի և ժողնովակարաններից քանոնի բազմանդամ խմբեր։ Փոխարենը չկա հետաքրքրություն ալտի, ֆագոտի, հոբոյի և մի շարք այլ նվագարանների նկատմամբ։ Այդպեսի գործիքները, որոնք որ աշակերտներ չեն համալրվում դպրոցում, դա արդեն մանկավաժի խնդիրն է, որ նոր մանկավաժը ինքը պետք է ցկտե, որ կարողանա բացատրել, որ գիտենա, որ թե ինչպիսի գործիք է, դա այդ գործիքի հետ կարող ես ինչ նվակել, ասենք քյամանի հետ կարող ես նվակել դու համահունչ, ասենք քյամանչա գործիքը։ Ես էլ ողորը երեխաները եւ ծնողները ցանկությունը ավելի շատ պարարվեսն է, ավելի շատ երկն է։ Հեշտն է դա, հեշտ գործ է, իսկ էլ է դաշնամուր ջութակ որ վերցնես, նրանք կորեկան պետի ժամերով պարավեն, պետի հաղթահարեն դրա պաշտությունը։ Անհետացող նվագարանները նախընտրած երեխաների հանդեպ հարկավոր է թե պետական և թե մասնագիտական հոգացություն ցուցաբերել։ Ըստ երաժշտական դպրոցների տնօրենների, բոլոր շրջանավարտները չեն դառնում կատարող երաժիշտներ։ Հասարակության համար երաժշտական արվեստը մասնագիտություն է, որի ճյուղից պետք է ընտրել առավել եկամտաբերը։ Հիմա բոլոր երեխաները ցկտում են կամ փողային գործիքներին հաջախելու, որ զինվորական ծառայությունների տեղը, ովքեր որ ներգացում են իրենց երաժշտական ավարտական վկայական եւ այնտեղ գրված է փողային գործիք են իրենք նվակում, բնականաբար բոլոր երեխաները մասնակցել ծառայելու են նվակախմբերի մեջ։ Երեխան զբաղվել չի ուզում, այ հարցը սրա մեջ է։ Ավելի շատ ինքը ուզում է արագ արագ այս համակարգչային կարգով արագ ինքը բավարարվի։ Ազգային նվագարանները կառավարության ուշադրության կենտրոնում են։ Սկսած 2007 թվականից Թարի, Սանթուրի, Ուդի, Քամանչայի և Քանոնի դասընթացները հանրապետության երաժշտական դպրոցներում կազմակերպվում են պետական հոգացությամբ։ Արդյունքում մի քանի տարիների ընթացքում բարձրացել է ուսուցման առումով ոչնչացող համարվող նվագարաններով հետաքրքրվողների թիվը, սակայն դեռ կան գործիքներ, որոնք շարունակում են անտեսված մնալ։ Մասնագետների կարծիքով և ժամանակներն են փոխվել և պահանջները։ Աշխատաշուկան ինքն է թելադրում, թե արվեստի ողորմությունն ընտրի սովորողը։ Հիմա ավելի ժամանակակից է համարվում դուդուկը, թհոլը կամ կլարնետը, քան ասենք թարը, սանթուրը, քամանչան։ Սազն է, որ որոշ ընդհանրապես այդ գործիքը դասադուն մենք չունենք, մանկավաժը մենք չկա, եւ ոչ թե միայն մեր քաղաքում, այլ հանրապետության մեջ թար, քամանչա հիմ է լավիճակի չէ, չեն գալիս, այդ գործիքները չկա, օրինակ թար չկա, քամանչա չկա, կան դպրոցներ մի հատ աշակերտ այդպես ինչ որ գդել են, ասենք դասադուն կդե բերել են։ Պետբյուջեի միջոցներից ամեն տարի գումար է հատկացվում երաժշտական եւ արվեստի դպրոցների ազգային լարային եւ փողային նվագարանների բաժիններում սովորողների ուսման վարձավճարների փոխհատուցման համար։ Ուսումնավճար կազմակերպելն ըստ պատասխանատուների կնպաստի նշված բաժիներում լիարժեք ու արդյունավետ ուսումնական գործընթացի անցկացմանը։ Քանի որ կա նախարարության կողմից, որ պետք է ազատվեն ուսման վարձից, իրենք հաջախում են երեխաները, դա արդեն աստիճանաբար տարիների ընթացքում իմ կարծիքով կշտկվի եւ արդեն կգնի իրեն հոնի մեջ։ Պետական հոգացություն լինի դպրոցների նկատմամբ, որ առաջինը դպրոցն է տալիս այդ կադրերը։ Պետպատվեի շրջանակներում իրականացվող գործընթացը աշակերտների խնդիրը լուծել է մասամբ, ասում են ոլորտի պատասխանատուները։ Ըստ նրանց, արմատական լուծման համար հարկավոր է ունենալ նաև տվյալ երաժշտական գործիքի մասնագետը, հակառակ դեպքում դրանք շարունակաբար կհամարվեն ոչ հեռանկարային։ Էլիզա Ֆրանգուլյան։